Սիսիան համայնքի լոր գյուղի կանայք են գնում են տուժած դաշտերը, որպեսի նորից ցանեն ու տնկեն կարկուտի տարածը։ Տեղում նարատ հունիսը մեծ վնասներ է հասցրել Սյունիքի մարզի Գորիս, Տեղ, Տաթև, Կապան, Սիսիան խոշորացված համայնքների մի շարք գյուղերին։ Հորդարատ անձրևներն ու կարկուտը հեղեղաջրերը մեծ վնաս պատճառեցին մարզի գյուղատնտեսությանն ու շենք շինություններին, պտղատու, հատապտղատու այգիները և բանջարաբոստանային մշակաբույսերի ցանքատարածությունները վնասվել են 20-ից մինչև 100% չափով։ Մարզի գյուղատնտեսության գլխավոր մասնագետի խոսքով մինչև այսօր շարունակում են այցելել գյուղեր, հաշվարկել վնասի չափը։ Ըստ մասնագետի, նման դեպքերում ֆերմերներին խիստ անդրաժեշտ է օգտվել պետության առաջարկած գյուղատնտեսական ապահովագրական համակարգից, որն այս տարի մարզում օգտվել է ընդհանրապես 10 տնտեսվարող։ Երբ որ մենք խոսում ենք փոխհատուցման մասին, այդ փոխհատուցում կստանան այն ֆերմերները կամ շահառուները, տնտեսվարողները, ովքեր արդեն ապահովագրական համակարգից օգտվել են փոխհատուցում։ Իսկ մնացածները պիտի ասենք, որ օժանդակություն կամ օգնություն կլինի, ասենք փոխհատուցում այստեղ չի գործելու։ Բնական աղետի մեծ ծավալների պատճառով մասնագետները չեն հասցրել լինել վնասներ կրած բոլոր բնակավայրերում։ Միայն Սիսիան համայնքում 10 գյուղ կա վնասված, դեռևս հասցրել են լինել 6-ում։ Աշխատանքային խումբ ձևավորվել, որպեսզի կարողանանք վնասի չափը գնահատում անել։ Եղել են բնակավայրեր, որ ոչ մի բանջարաբուստանային կուլտուրաներ չեն մնացել։ Հողի մակերեսին նույնիսկ չէր երևում, կարծես թե մշակություն չլներ այդ տարածքում։ Ուժգին անձրևն ու կարկուտը ոչ միայն գյուղատնտեսությանն են մեծ վնասներ հասցրել, այլև անասնապահությանն ու ենթակառուցվածքներին։ Փոխվել է լոր բնակավայրով հոսող գետի հունը, քանդվել է գետի վրայով անցնող կամուրջը, որը անասուններին արոտավայր տանող միակ ուղին էր։ Սատկել է 16 գլուխ մանր եղջերավոր։ Լորի 25 տարվա ղեկավարը այսպիսի աղետալի վիճակի դեռականատես չէր եղել։ Գյուղի միակ կերակրողը հողը, հողը չկա հիմա, այս պահին հողի մեջ բեր չկա, որ այդ մարդը կարողանա իր գոյությունը պահի։ 100% անոնց վնասել ամբողջ գյուղին, ամբողջ տարածքները, ամբողջ ցանքատարածները, խոտ էլ չկա, որ հավաքեն 75 իրակրեն։ Շատ դժվար է գյուղացու վիճակ լինելու այս տարի։ Ծառերը լրի ոչնչացրել, այդ ծառը վերականգնելու համար տարիներ է պետք, որ վերականգնվի նորից բեր տա։ Սելավը քանդել է ասֆալտապատ ճանապարհը և դարձրել գրունտային, հենց այս ճանապարհին է գտնվում լորեցիների կաթի մթերման կետը, որն արդեն 1 ամիս է չի գործում։ Սելավաջրերը լցվել են ներս ու խափանել սառնարաններն ու մնացած տեխնիկան։ Գյուղում քանդվել է նաև եկեղեցի տանող տուրիստական ճանապարհը, 3-ից 4 մետր խորությամբ ճաքեր են բացվել։ Մոստը սարկեն, մոստը մեկ էլ առուները, մեկ էլ ջրի առուները, բոստան ջրելու առուները, խնդիրը էտա, մեր ամենամեծ, մնացած աղետ, այլի դեմա։ Տերև չկա, ոչ մի բուշ չկա, նոր սերմեր ենք դնում հողը, գիտենք թե գարունա նոր պետք աջ։ Սիսիանում կարկուտը վնասել է տանիքները, մարդիկ ստիպված տանիքները ծածկել են հաստ կտորներով ու փայտերով, խոշոր կարկուտը կոտրել է նաև արևային ջրատաքացուցիչները։ Մեր միջոցներով ենք փոխել, 11 հատ կոլբայա կոտրվել, ինչ-որ ապաչուն ենք, դե մեզ չեն զգուշացել, որ պիտի ապահովագրվենք կամ ինչ իմանանք ինչ։ Կարկուտից է վնասվել, հա, լրիվ ճաշտին է, այն չեն պատկերացել, որ տենց կարկուտը կճաշտի, տանիքն էլ է սա ճարթել, տանիքը լրիվ ճարթել է, տները լրիվ կաթում է։ Սիսիանցիները հողին հավասարված բերքից ու անպտուղ ծառերից ոչ մի ակնկալիք չունեն, ստիպված նորն են տնկում, բայց այս դեպքում հույսերն էլի արդարացված չեն։